մեր երկիրը ներկայացնող անձնավորությունը, ժողովրդական խոսքով ասած, էշի ականջում քնած է ինքը ոչ, եւ այո, Նիկոլ Փաշինյանը ցանկանում է սեփական օլիգարխներ ունենալ եւ վտանգներ է տեսնում Խաչատուր Սուքյասյանից։ Սա ի՞նչ անեն, որ Ռուսաստանին չդիմեն։ Այստեղ արցախցիներին մեղադրելը ամենաստոր գործն է, որը նույնպես գեներացվում է գործող իշխանությունների կողմից։ Ես վստահ եմ, որ հայրենասեր եւ աստվածավախ մարդկանց թիվը այնքան էլ քիչ չի, որ այս տեսակի դեմ պայքարեն եւ քոքից վերացնեն սրանց։ Թե Լաոն, թե Ալիսան հաջողելու են այդ պայքարում եւ վերջնական հաջողություն են գրանցելու մենք բոլորով։ Բարևձեզ, Իրավունք թիմի տաղավարում հյուրընկալել ենք հաղթանակի սերունդ շարժման ղեկավար Աշոտ Անդրեասյան, շնորհակալություն պարոն Անդրեասյան հրավերելու համար։ Ես շնորհակալ հրավերի համար։ Պարոն Անդրեասյան լրացավ համոթալի, այսպես ասած, մեր պարտության երկրորդ տարելիցը։ Եվ երեք մենք տեսանք, որ չեղավ որևէ ցավակցություն, որևէ հայտարարություն, որևէ հույս, չգիտեմ, հաղորդակցություն հանրության հետ, հա, պաշտոնական տարելիցի հետ կապված։ Ինչ կասեք այս մասին, այսինքն ասելիք այլևս չկա որևէ ղեկավարության, իշխանության կողմից, եւ մենք պիտի նստենք եւ լսենք, թե ինչ էր ասում Ալիևը։ Մենք նոյեմբերի 9-ից հետո արդեն սովորել ենք, որ ոչ մի ճշնամու արած հայտարարության Նիկոլ Փաշինյանը եւ իր իշխանությունները համարժեք հայտարարություն չեն անելու, եւ առհասարակ բոլոր այն մարդիկ, ովքեր մի փոքր ուսումնասիրել են, թե ինչը տեղի ունեցել, հասկացել են, որ Նիկոլ Փաշինյանը այստեղ կատարում է Թուրքիայի եւ Ադրբեջանի հանձնարարությունները, եւ ինչի մասին է խոսքը, ինչ ցավակցությունների կամ երաբլուր այցելելու, եթե նրանք նույնիսկ վերջին երկու ամսվա սեպտեմբերի 13-ից 14-ի տեղի ունեցած փոքրիկ պատերազմի 200-ից ավել մեր տղաների անունները չեն հրապարակել, մեր զոհերի անունները չեն հրապարակել, եւ նրանք հայտնի չէ, թե որ քանակն է զոհվել, ովքեր են գերի ընկել, ովքեր ում մարմինները դեռևս հասել են տեղ, թե մնացել են այն տեղում, որտեղ այդ տղաները զոհվել են հայրենիքի համար։ Այսինքն, մեզ համար պարզ է, եւ նմանատիպ հարցերը այլևս մեր մոտ զարմանք չեն առաջացնում, թե Նիկոլ Փաշինյանը եւ իր իշխանությունները ինչ մոտեցումներ ունեն այս ամենի վերաբերյալ։ Բայց գոնե մարդ մի փոքր, չգիտեմ, թե կուս ձևի համար Նիկոլ Փաշինյանը, ես չեմ կարողանում պատկերացնել իր անհայրենիք լինելու սանդրակը, չափը, որովհետև երկրի ղեկավար լինելով գոնե ձևի համար կարելի էր Ալիևին պատասխանել, գոնե կարելի էր ձևի համար գնալ Եռաբլուր, որովհետև այս ամեն ինչ արդեն տեղ չի թողնում այն մարդկանց մոտ, ովքեր պայքարում են նրա դեմ, առհասարակ նրան ներելու տեղ չի թողնում այդ մարդկանց կողմից, եւ ինչպես գիտենք, ես շատ ուրشادիր հետեւել եմ Ալիևի բոլոր հայտարարություններին, Ալիևը բաներ էր խոսում, որը հեչել խաղաղության մասին չէր, այսինքն Շուշիում, այն քաղաքում, որը մերն է, որը ադրբեջանցիները օկուպացրել են, որը հանձնվել է Ադրբեջանին դավաճանության հետևանքով, այն բանի հետևանքով, որ մեր երկրի գործող ղեկավարը կարծիք ունի Շուշիի մասին, որ դժգույն է եւ դժբախտ, որ հայերին պետք չէր այդ քաղաքը, այ դրա շնորհիվ հանձնվել է Ադրբեջանին, եւ ադրբեջանցիները Ալիևի գլխավորությամբ ինչ որ, չգիտեմ, նոր ռազմական գործողություններ ձեռնարկելու եւ կիրառելու կոչեր անելով էին զբաղված իրենց հաղթանակի օրը, եւ Ալիևը շատ հստակ նշեց, որ սա ամոթ է, խայտառակություն է, նշեց, որ Նիկոլ Փաշինյանը վախեցավ եւ քարվաճառը առանց մի կրակոցի, հա, Բերձորը եւ մնացած այլ տարածքները առանց մի կրակոցի տվեց, որովհետեւ այդ պատերազմը սկսել էինք մենք, մենք ստիպեցինք դա, Ալիևի խոսքերն եմ ցիտում, էլի, եւ նաեւ նշեց, որ մենք արդեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում ենք, բարձր դիրքեր ենք զբաղեցրել, եւ որտեղից որ երևում են Ջերմուկը, չգիտեմ, Սևանը, Սյունիքի քաղաքները, եւ թող Հայաստանը կոպիտ ասած, ասեց, թող իրա խելոք պահի եւ մեր ասածը կատարի նոյեմբերի 9-ի պարտավորությունները։ Հիմա Նիկոլ Փաշինյանը անլեզու, չգիտեմ, կենթանու նման, ով միայն կարողանում է այստեղ երկրի ներսում ընդդիմության վրա գործեր կարել, քրեական ընդդիմության վրա մաթթափ տալ, զոհվածի ծնողներին վերման ենթարկել, անարգել, ամենավատ ձևով վարվել նրանց հետ,
Նույնիսկ չկարողացավ Ալիևին արդեն 2 օր է, որ ինչ Ալիևը էս ամեն ինչը ասել է, 2 օրից ավել է արդեն։ Սակայն մեր երկիրը ներկայացնող անձնավորությունը ժողովրդական խոսքով ասած էշի ականջում քնած է, ինքը ոչ մի բան չի պատասխանում, ոչինչ չի ասում եւ այս ամեն ինչից ես ճիշտ է շատ շուտ եմ հետևություն արել, բայց մեր հայրենակիցները մենք բոլորս պետք է հետևություն անենք, որ մենք ճիշտ ենք, երբ որ ասում ենք, որ խաղաղություն կներեք, խաղաղություն հաստատելով կզած, դու չես ապահովագրում քո ժողովրդին, քո բանակին, քո երկրին, դու պարզապես մոտեցնում ես թշնամուն քեզ ավելի, որպեսի քո կործանումը ավելի շուտ լինի եւ մոտ լինի։ Եվ մենք տեսնում ենք, որ այս ամեն ինչը այդպես էլ լինում, այսինքն այն հայտարարությունները, երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ փրկել է 30,000 մեր զինվորների, փաստացի, վերցնենք X թիվ, մնացել էր 30,000 զինվոր ողջ, նոյեմբերի 9-ից հետո այդ զինվորներից մոտ 4-500 հոգի գերի ընկել, մոտ 2-3 փոքր ռազմական բախումների եւ պատերազմների շնորհիվ 500-ից 1000 հոգի էլ զոհվել է, այսինքն այստեղ էլ 30,000-ը մեկը պակասում է, այստեղ անվտանգության, խաղաղության մասին խնդիր չի կարող լինել, դու պակասում ա այն դեպքում, որ այդ մարդիկ մեր հողերն են պաշտպանում, բայց մեր հողերն էլ են պակասում, այսինքն այստեղ մենակ տալու, հանձնելու վրա է, այստեղ ամեն ինչ պարզ է, սա դավաճան է, սա թուրքի դրածոյա, որը պետք է ամենախիստ ձևով կարի իր պատիժը, իր արած հանցագործությունների համար։ Բայց Ալիևը դեռ դժգոհ է, ասում է նոյեմբերի 9-ի հայտարարության կետերը չեք կատարում։ Մենիչտերը մենք այս 2 տարվա ընթացքում միակ բանը ինչ տեսնում ենք, որ անում է Նիկոլ Փաշինյանը, հլու հնազանդ, այսպես ասած ադրբեջանական բոլոր թեզերը կատարելն է։ Նայեք, Ալիևը իր երկրի համար շատ լավ ղեկավար է, հաղթել է պատերազմում, հիմա ինչ կապ ունի քո երկրի ղեկավարը դավաճանա, թե չգիտեմ ինչ է, այդ մարդը հաղթել է, հաղթողի դիրքերից է խոսում, այդ Ալիևի հաղթելու մեջ միակ մեղավորը Նիկոլ Փաշինյանն ու իր իշխանությունն են, հաղթել է, ոնց ուզում է խոսում է, եւ այստեղ չկա ղեկավար, որ ձեռքը խփի սեղանին, թեկուզ պարտված վիճակում, եւ գոնե դիվանագիտորեն, գոնե արտաքին քաղաքականության բացերից օգտվելով կարողանա Հայաստանի Հանրապետության համար նպաստավոր իրավիճակ ստեղծել, այսինքն գոնե վատագույնի մեջ լավը ընտրել, այն, որը մեր պետության շահերից է բխում, եւ Նիկոլ Փաշինյանը, որովհետեւ համ Ալիևին, համ Էրդողանին, համ Մակրոնին, համ Պուտինին, համ Բայդենին ամեն ինչ խոսք է տվել, եւ հիմա ինքը հայտնվել է ռուսերենով ասած տուպիկի առաջ, փակուղու առաջ, այսինքն իրան բոլոր կողմերից սեղմում են իր տված խոստումների համար, եւ ուղղակի Նիկոլ Փաշինյանը պետք է հասկանար, որ սա իր օրաթերթը չի եւ ինքը ընդդիմադիր պատգամավոր չի, որ ինչ սուտ ուզենա, ում մասին ուզենա ասի ու խոսք տա, եւ հիմա արդեն իր տված խոստումներից եւ ստերից դժումա հայ զինվորը, հայ ժողովուրդը կորում են Հայաստանի սահմանները, Հայաստանի պատիվը ընկնում է միջազգային հարթակներում, եւ սրա վերջը միայն Նիկոլ Փաշինյանի հերացումն է, որովհետեւ այլ տարբերակ ես չեմ տեսնում։ Նայեք, մենք 2 տարի, 2 տարուց ավելա քննարկում ենք, քննադատում ենք շատ կոպիտ, շատ խիստ էս երևույթները, հիմա ինձ համար էս ամեն ինչից խոսելն էլ ամոթ, որովհետեւ ժողովուրդը, ազգը, եթե ունի թասիբ, եթե ունի հայրենասիրություն, պետք է չթողներ էս ամեն ինչը սենս լիներ, սակայն այստեղ կա մի հատ խնդիր, ես ժողովրդին այդքան էլ չեմ մեղադրում, որովհետև թե ընդդիմությունը ունի իր սխալները, եւ թե Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը շատ պրոֆեսիոնալ կերպով կարողանում են մանիպուլացնել եւ հրամցնել իրենց սուտը հայ ժողովրդին։ Պարոն Անդրեասյան, ընդդիմության թափը այն էր, ինչ տեսանք հանրահավաքին, ինչու չստացվեց, այսպես ասած, համարժեք արձագանքել Արցախի այդ միասնական խոշոր հանրահավաքին։ Չստացվեց, որովհետև ընդդիմության ներսում էլ կան խնդիրներ, որովհետև ընդդիմությունն էլ է բազմաթիվ սխալներ արել, ու դա ես չեմ ասում, դա Իշխան Սաղաթելյանն է ասել իր բազմաթիվ հարցազրույցների ժամանակ, եւ այն ժողովուրդը, որի աչքերում կար կայծ, որի աչքերում կար հավատ դեպի հաջողություն, այդ ժողովրդի մի զգալի հատված նույնիսկ չի հավատում ընդդիմության արած քայլերին, եւ այո, ճիշտ է, այդ ամսի 5-ի հավաքը ի աջակցություն Արցախի էր, այդտեղ չէր
մտածված չէր որովիցե գործողություն կամ դիմադրություն բողոքի ակցիա, սակայն ինձ համար կոնկրետ ամոթ է, որ ավելի շատ մարդ չէր հավաքվել աջակցելու Արցախին, ինչը չես կարող ասել Արցախում տեղի ունեցած ցույցի հետ կապված, եւ ելի եմ ասում փոփոխություններ են պետք եւ ընդդիմության գործելա ոչից եւ ընդդիմության ընդրած ճանապարհային քարտեզից եւ այդ ճանապարհային քարտեզի ընթացքում արած սխալներից է, որ ժողովուրդը մի կերպ է դուրս գալիս փողոց եւ նաեւ կան մարդիկ, ովքեր կործրել են իրենց հավատը դեպի հաջողություն։ Դե հիմա էլ արդեն եղանակները բարենպաստ չեն ինչ-որ բան անում։ Դե հայրենիքի համար եղանակը բարենպաստ կլինի թե ոչ, դա ծիծաղելի է, որովհետեւ մենք պետք է ուղիղ համեմատական տանենք, որ եթե մենք հայրենիքի համար ենք պայքարում, թե 44 օրյա պատերազմին, թե այս փոքր բախումների ժամանակ մեր զինվորները ցեխերի անձրևաջրերի ձյան 40+ աստիճան արևի տակ իրենց կյանքի գնով պահում են մեր հայրենիքը, մեր հողերը, եւ դա ծիծաղելու է ասել մայրաքաղաքի կենտրոնում, որ եղանակը բարենպաստ կամ չի։ Ես եւ իմ ընկերները, որ ես ճանաչում եմ, ում հետ որ շփվում եմ, իրանց համար կապչունի թեկուզ երկրաշարժը լինի, հայրենիքի համար բարենպաստ կամ անբարենպաստ պայմաններ չկան։ Մենք պատրաստ ենք ցանկացած պահի, ցանկացած վայրում անել են գործողությունները, ինչը մեզնից է պահանջվում։ Մեր պարտքը դեպի մեր հայրենիք տանք։ Իսկ իմ համար առաջնային պարտքը Նիկոլ Փաշինյանի եւ նրա իշխանության հերացումն է այդ զավթած աթոռից, որովհետեւ եթե նայեք զինվորը, կամավորը գնում է սահման, որ հող պահի, իր կյանքի գնով այդ հողը պահում է, միևնույն է այստեղից Երևանում այն մարդը, որ աթոռի գլխին է, իր տված խոստումների համար ստորագրում ու հանձնում է մեկը, այսինքն խնդիրը Նիկոլ Փաշինյանն է։ Պարոն Անդրեասյան, Նիկոլ Փաշինյանը արդեն հյուսային Պողոտայում է շրջում, ծառ է տնկում։ Ինչ փոխվեց, հա, մարդկանց մոտ արդեն դարձավ սովորական երևույթ, հա։ Դե Նիկոլ Փաշինյանը դավաճան չէ, 150 հոգով հյուսային Պողոտայով տեսանք, որ պատտվում է, եւ այն դավաճանի խարանը, որ Նիկոլ Փաշինյանի ճակատին է դաջած, դա երբեք ու երբեք ուզում է 30-40 տարի անցնի, դա չի մաքրվելու, եւ նայեք ժողովրդի մոտ կա անտարբերություն, հիասթափություն, ուժի համդեպ հավատի կորուստ, եւ այդ ամեն ինչն է խնդիրը, չնայած մի հոգի էլ այդ 120 հոգու մեջից էլի գոռաց, որ Նիկոլը դավաճան է, էլի մարդուկին շատ լարվեցին, այդ սատանայական ծիծաղով իրար հետ փոխանակվելով շարունակեցին, այսինքն մենք պետք է բոլորին ասենք, ոչ թե որ Նիկոլ Փաշինյանը կարողանում է հանգիստ քայլի հյուսային Պողոտայով կամ մայրաքաղաքով, մենք պետք է ասենք, որ Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ ղեկավար չի, եւ դա փաստում այն, որ ինքը 150-200 հոգանոց, չգիտեմ, շքախմբով է քայլում եւ վախեր ունի շատ լուրջ, սակայն դրա այդ մեկտեղ փորձում է ցույց տալ, որ ինքը լեգիտիմ ղեկավար, որովհետեւ առաջիկան գիտենք, որ ելի ինչ-որ բան ստորագրելու, արդեն դա բոլորիս համար պարզ է, եւ իմ համար ամոթալի այն ամենը, որ գներեք, Նիկոլ Փաշինյանը շատ հեշտ կարողանում է ժողովրդին հրամցնել այն ինֆորմացիան, ինչը սկզբից իր համար մահին է լինում հավասար։ Նայեք, հիշում եք, երբ որ ազգային ժողովի ամբյոնից ասեց, որ կա փաստաթուղթ, չէ, որը ստորագրելուց հետո ինքը կարող է հրաժարական տա, իրան հանեն այդ աթոռից, ինքը գնա, բայց պահի Հայաստանը եւ խաղաղությունը, ինքը միշտ մաքսիմում վտանգներ գեներացնելով փորձում է ժողովրդի տրամադրությունը բերել այն մակարդակի, որ այն մինիմումի ժամանակ իր արած գործողությունները ժողովրդի համար լինեն նորմալ ու ընդունելի, այսինքն այդ հայտարարությունից հետո մոտ 40-50 հազար մեր հայրենակիցներ, այդ թվում նաև մենք դուրս եկանք փողոց, չէ, ազգային ժողովի մոտ կիսա անկառավարելի վիճակ էր, ոչ ոք չէր կարողանում այդ մարդկանց ուղղորդել ինչ անեն, այդպիսի վիճակ էր, ես այդպես եմ հասկացել, եւ այդ այն դեպքում, երբ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ կա փաստաթուղթ, որ պետքա ստորագրվի, չէր էլ ասել ինչ, հիմա արդեն 1 ամիս, ամիս ու կես շրջան արեցին իրենց թերթերով, դրսի լրատվամիջոցների, չգիտեմ, սլիվերով, ինչ փաստաթղթի մասն է խոսքը, բերեցին արևմտյան, ռուսական, հիմա արդեն ժողովուրդը քննարկում է, որը ստորագրի Նիկոլ Փաշինյանը, ոչ թե դուրս գա փողոց, որ փաստաթուղթ կա ստորագրելու, ու այսպես էլ էս ժողովրդին մանիպուլացնելով ինք իրա գործը տարելա առաջ, դրա համար էստեղ ընդդիմությունը պետքա վերցնի իր ձեռքը այն կարևորագույն
պատասխանատվությունը, որը ցանկացած երկրում անում է նորմալ ընդդիմությունը, եւ շատ արագ կայծակնային ճանապարհային քարտ է գծի ներկայացնի ընդդիմության, ներկայացնի հայ ժողովրդին եւ վերջնագիր ներկայացնի Նիկոլ Փաշինյանին։ Ու շատ արագ փորձի լուծել այս խնդիրը։ Մենք տեսնում ենք, պարոն Անդրեասյան, ձեր նշած օրը, այսպես ասած, էներգիան կար, կայծը, այսպես ասած, բորբոքվել էր։ Ել չեմ ասում, որ 2 տարի առաջ նոյեմբերի 9-ին ինչ ցասումով մարդիկ դուրս էին եկել փողոց եւ այդ հայտարարության հետ կապված, հա, Երակով։ Ինչու հենց այդ օրերին ընդդիմություն չկարողացավ մոբիլիզացնել, կոնսոլիդացնել, այսպես ասած, հանրությանը։ Նայեք, ես ընդդիմության առաջնորդ չեմ եւ ես նաեւ ընդդիմության քայլերը չգիտեմ ոնց է որոշվում եւ կարելի է այս հարցերը տալ ընդդիմության առաջնորդին, այսինքն դիմադրության շարժման առաջնորդին Իշխան Սաղաթելյանին, եւ ես կարծում եմ, որ այո, նաեւ այդ ժամանակ, երբ որ ժողովրդի էմոցիաները ամենաբարձր պիկի վրային, պետքա դիմադրության շարժումը վերցներ իր վրա այդ ամեն ինչը, ուղղորդեր թե մարդիկ ինչ են անում, եւ այստեղ անընդհատ մեղադրել ժողովրդին, երիտասարդներին եւ իր վրայից գցել պատասխանատվությունը, ես կարծում եմ դա շատ սխալ է, որովհետեւ ժողովուրդը լավ էլ գալիս է, երիտասարդները լավ էլ գալիս են, պետքա հստակ գործողություններ անել, այսինքն եթե հասկանում ենք, որ այն ամենը, ինչ մենք 44 օր, չէ, այդքան էլ մենք վրաններում մնացինք, պայքարեցինք, արել ենք 45 օր, արդյունք չի տալիս, պետքա փոխել, ավելի կոշտացնել պայքարի ձևը, իսկ թե ինչպես, եթե լինեի ընդդիմության առաջնորդ, կասեի, եթե չեմ, չեմ կարող խոսել 40-50 հազարանոց ժողովրդի անունից կամ ընդդիմության ցույցերը առաջնորդող մարդու անունից, բայց միևնույն ժամանակ պետք է ասեմ, որ բոլոր այն մարդիկ, ովքեր դիվանին նստած քննադատում են Իշխան Սաղաթելյանին, մեզ կամ ընդդիմության այլ անդամներին, իրանք ավելի են նպաստում Նիկոլ Փաշինյանի իր ծրագրի մոտենալուն եւ ավարտին հասցնելուն, որովհետեւ այդ մարդիկ ոչ գալիս են մեր հետ ցույցերի, ոչ էլ ինչ-որ գործողություն են անում եւ մեղադրում են, միշտ քննադատում են, այսինքն իրանք քաղաքական փորձագետներ են, որոնք փորձ չունեն, միշտ քննադատում են, միշտ օգնում են Նիկոլ Փաշինյանին, եւ միևնույն ժամանակ, որ ասում եմ ժողովուրդը եւ երիտասարդները մեղք չունեն, կա նաեւ ժողովրդի մի այլ հատված, որ պետք է հասկանա, որ վերջապես այս ամեն ինչը մի օր գալու է թաքի իր դուրը, այսինքն եթե ինքը իմ անձնական շահերից եւ խնդիրներից ելնելով ցույցի չի մասնակցում, մի օր անձնական շահերից եւ խնդիրներից ելնելով արդեն փողոցը իրան կանչելու է, ոչ թե հայրենիքը, այլ անձնական շահը, դրա համար կարելի է հիմա ավելի ակտիվ լինել հայրենիքի համար, հայրենիքի փրկության համար, որ այդ ամեն ինչը չդառնա քո անձնական խնդիրը ու շահի պահպանման օրհասական ինչ-որ բան։ Այս առումով հնարավոր է, որ շուտով ԿՊԱ-ականները հայտնվեն նույնիսկ այդ հանրահավաքների շարքերում, որովհետև, այսպես ասած, վտանգները կարծես թե իրենց դուրն էլ է թակում, Խաչատուր Սուքասյանի շուրջ բավական լուրջ աղմուկ առաջացավ, արդեն իրեն են հարցնում, թե որտեղից էս դիզել։ Դե նայեք, իրանց խնդիրը ասեմ ինչն է, իրանք այնքան ագահ մարդիկ են, ձեր նշած բոլոր անձնավորությունները, Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, որ իրենց ձեռքները գցում են ամենին, ինչին հնարավոր է, այսինքն չեն կշտանում, եւ Սուրմալուի դեպքը չբացահայտվեց, մնացած այլ դեպքերը, Սիլի շենքն է հիմա, մնացած ոչ մի դեպք Խաչատուր Սուքյասյանի հետ կապ ունեցող չի բացահայտվում, եւ Նիկոլ Փաշինյանը վախեր ունի, որ Խաչատուր Սուքյասյանը կարա մի օր հայտ ներկայացնի երկրի ղեկավար դառնալու կամ, չգիտեմ, ինչ-որ ղեկավարի առաջադրելու, որը կլինի իր սեփական ղեկավարը, եւ դրա համար ու բացի այդ նաեւ իրաց զուսակցության ներսում խնդիրներ կան, որ ինչի է Նիկոլ, մենակ Խաչատուր Սուքյասյանը թալանում երկիրը, մենք էլ թալանենք, ու դրա համար կներեք այդ Վահան Քերոբյանի հետ, չէ, Խաչատուր Սուքյասյանը քննադատել էր նրան, եւ դրանից հետո արդեն սկսվեցին հարցումները, թե Սիլի շենքը ինչպես, ոնց, երբ, հիմա էլ Խաչատուր Սուքյասյանի պատասխանն է, այսինքն նրանք այնքան են ուժեղացել, որ արդեն իրար մեջի հարցերն են փորձում լուծել, ես այդպես եմ ձևակերպում, դա իրենց չի հետաքրքրում, ընդդիմությունը, չգիտեմ, պայքարը, ժողովուրդը, ու այս ամենը մեր սխալներն է, որ մենք նրանց ժամանակ ենք տվել, որ արդեն իրար մեջ խնդիրներ լուծեն, եւ այո, Նիկոլ Փաշինյանը ցանկանում է սեփական օլիգարխներ ունենալ, եւ վտանգներ է տեսնում Խաչատուր Սուքյասյանից։
Իշխանական բուրգը ներսից է քանդվելու, պարոն Անդրեասյան, ձեր կարծիքով։ Չեմ բացառում նաև դա, որովհետև Խաչատուր Սուքյասյանը, մենք բոլորս ինչպես գիտենք, քանի որ ընտրություններին լավ փող է ծախսել, որպեսզի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հաղթի, նաև դրան համարժեք տվել է падգամավորների ցանկ, ովքեր հիմա մեր ազգային ժողովում ներկայացնում են մեր ժողովրդին, եւ ես կարծում եմ, որ Խաչատուր Սուրքյասյանը ունի սեփական падգամավորները, որ երբ ինչ ասի, այդպես կանեն, այսինքն ես դա չեմ բացառում, բայց կոնկրետ ուղիղ թե ոնց կլինի, հիմա չեմ կարող մեկնաբանել, հիմա պատկերացում չունեմ, թե ոնց կարող է դա լինել։ Դուք վերջերս եք վերադարձել Արցախից, ի՞նչ տրամադրություններ կար այնտեղ եւ ի՞նչ են ասում մեզնից։ Նայեք, արցախցիները առհասարակ շատ նեղացած են նախ այստեղի իշխանություններից եւ նրանց պահվածքից եւ ցանկացած նորմալ հայ, ոնց որ մենք ենք նեղացած, ոնց էլ արցախցիները, սակայն նրանց հետ շփվելով, նրանց տեսնելով, նրանց կամքը անկոտրում է եւ նրանք չեն պատրաստվում Արցախը հենց այնպես հանձնել Թուրքին եւ դուրս գալ այդ տարածքից, եւ դարեր ի վեր մենք տեսել ենք պատմությունով, որ Արցախը գրավել են թե թուրքերը, թե պարսիկները, թե չգիտեմ, տարբեր ասորիները, շատ այլ ցեղեր, որոնք հիմա նույնիսկ քարտեզի վրա չկան եւ վերացել են, սակայն արցախցիները միշտ իրենց տարածքին տեր են եղել եւ կարծում եմ այս դեպքը բացառություն չի լինելու, եւ արցախը հայերը մեր օգնությամբ միջև Նիկոլ Փաշինյանի գնալի ինչով որ կարող ենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի Արցախը երբեք չլինի Ադրբեջանի կազմում, եւ արցախահայերը բոլորը այդ կարծիքին են, եւ այն մարդիկ, ովքեր որ մեղադրում են արցախցիներին Ռուսաստանին դիմելու եւ նրանց շնորհակալ լինելու համար, որ պահում են իրենց սահմանները, թող առաջինը մեղադրեն Նիկոլ Փաշինյանին, որովհետեւ եթե դու չես կարողանում ապահովել քո տարածքի անվտանգությունը եւ ժողովրդի եւ նրանց բախտի կմաճուկին ես թողում թշնամու հետ ճակատար ճակատ, բա ինչ անեմ, որ Ռուսաստանին չդիմեն։ Այստեղ արցախցիներին մեղադրելը ամենա ստոր գործն է, որը նույնպես գեներացվում է գործող իշխանությունների կողմից։ ԿՊԱ-ական Վիգեն Խաչատրյանը հարց է տալիս, ասում է Ղարաբաղը մերն է, որ մենք դե ինձ համար նման բանասողները թուրքեր են, նրանց մասին առավելևս ժամանակն է ափսոս առհասարակ խոսելու, եւ իրանք ես չեմ, իրանք այդ ամեն ինչը անում են փողի համար, իրանք չունեն հայրենիք, իրանք չունեն, նայեք, իրանք մոռացել են զոհերին այդ պատկերները, այդ բայրակթարները, որ գալի մեր տղաների մեջ էին մտնում, իրանց շահը, իրանց հայրենիքը, իրանց ծնողը, իրանց երեխան, իրանց զինվորը, մենակ փողնա, որը իրանց համար դարելա դրոշ, դարելա զինանշան, որի համար նրանք պայքարում են, նրանց ոչ Արցախն է հետաքրքիր, ոչ զոհերն են հետաքրքիր, ինչ եմ ասում փողնա, որովհետև եթե միջանցքը հանձնենք Ադրբեջանին, Արցախը հանձնենք Ադրբեջանին, կազած ցույց տանք մեզ, որ մենք արդեն կզել ենք Թուրքիայից, իրանք լիքը փող կտան մեզ, եւ այդ ամեն ինչով կվերացնեն այս մնացած մեր, չգիտեմ, քաղաքները իրենց գումարով, եւ այս սրանք ձգտում են դրան, եւ ես վստահ եմ, որ հայրենասեր եւ աստվածավախ մարդկանց թիվը այնքան էլ քիչ չի, որ այս տեսակի դեմ պայքարեն եւ քոքից վերացնեն սրանց, իսկ քոքից վերացնելը ոչ մեկ չհասկանա, որ ես ասում եմ, որ պետք է իրանք սպանել, ոչ, իրանք պետքա ավելի վատ ճակատագիր ունենան, իրանք պետքա տասնյակ տարիներ բերթերում փտեն, դատվեն ու ամենածանր ձևով իրանց արած հանցագործությունների համար պատասխան տան, որովհետև մարդը պետքա իր կաշվի ու մաշկի վրա զգա այն ամեն ինչի պատասխանը, այն ամեն ինչը ինքը որ ինչը որ արել է ինքը։ Հիմա երկրի թիվ 1 հարցը դարձել է, թե ինչպես ձերբակալել, կալանավորել Արմեն Աշոտյանին, պարոն Անդրեասյան, որովհետև փորձում են, այսպես ասած, կեղծ վկայություններ գործել նրա դեմ եւ գործ հարուցել։ Պարոն Աշոտյանը ամենասուր խոսողներից է Նիկոլ Փաշինյանի եւ նրա իշխանության դեմ։ Պարոն Աշոտյանը շատ ճիշտ է խոսում Արցախից, շատ մարդուկներ է ներկայացնում մեր հայրենակիցներին, որոնք ոչ մի այլ քաղաքական գործիչ չի ներկայացնում, եւ այս ապիկարների իշխանությունը բոլոր են մարդիկ, ովքեր խոսում են Արցախից, ովքեր իրենց դեմ են պայքարում, այո, շինց ու քրեական գործեր են կարում, եւ ես փոքրինչ այդ գործին ծանոթ եմ, որ այդ ամեն ինչին նայելով դու հասկանում ես, որ սա երկար ժամանակ պլանավորած գործողություն է, եւ նաեւ պարոն Աշոտյանը իր լայվով
բոլորից բացատրեց եւ ասաց խնդիրը ինչու՞ նայ, այդ ամենից հետո դու հասկանում ես, որ սրանք առհասարակ սրբություն չունեն եւ իրանք բոլոր այն մարդիկ, ովքեր խանգարում են Արցախը հանձնելուն, իրանք այդ մարդկանց փորձում են կալանավորել, կեսին սպանեցին, կեսից վրա քրեական գործեր կա եւ ինչ ուզում ա անեն, մենք չենք կոտրվելու։ Ուզում ա մնաք 10 հոգով, ուզում ա, չգիտեմ, էլ ցույցեր չլինեն, այլ պայքարի միջոց կգտնենք մենք։ Մենք մեր հայրենիքը չենք պատրաստվում Նիկոլ Փաշինյանի ձեռքով հանձնել Թուրքիին վերջնականապես։ Պարոն Անդրեասյան, երեք դուք ֆիլմի դիտմանն եք Մհեր Մկրտչյանի Իշխանություն 2, այնտեղ ավարտը բավական, այսպես ասած, խոստումնալից էր։ Դուք հնարավոր համարում եք այդ սցենարը, թե այսպես ասած, ինչպես Լաոն, այսպես ոչ մի արդյունք չունեցավ, այնպես էլ Ալիսան է, այսպես ասած, զրոյական հաղթանակով սկսած պատմություն։ Ուզենա ֆիլմից խոսեմ, որպեսի մնացած այն մարդիկ, որ չեն տեսել, գնան դիտեն, սակայն ես կարծում եմ, որ այո, Նիկոլ Փաշինյանին նմանատիպ բախտ է սպասվում եւ ֆիլմը շատ շատ դրվագներում ներկայացված էր այնպես, ինչպես ես պատկերացնում եմ, որ իրականում լինելու է։ Եվ ինչը վերաբերվում է Լաոին, ես երբեք Լաոին չեմ ցանկանա նեղացնել, որովհետև Լաոն իր գործը ճիշտ արել է։ Ես ասացի, որ խնդիրը ինչում է եղել, եւ կարծում եմ, թե Լաոն, թե Ալիսան հաջողելու են այդ պայքարում եւ վերջնական հաջողություն են գրանցելու մենք բոլորով, փրկելով մեր երկիրը թուրքամետ եւ թուրքահապատակ իշխանություններից, եւ դրանից հետո ամեն ինչ անելու ենք, որ Նիկոլ Փաշինյանի կործանած եւ փլած ոլորտները փորձենք երկար ժամանակի ընթացքում վերականգնել։ Հիմա հաստատ կգտնվի մեկ, ով այս հարցազրույցի մեկնաբանություններում կգրի երբ ի վերջո։ Երբ, եթե ինձ մնա, ես այս տաղավարից դուրս գալուց հետո, չգիտեմ, փողոց կփակեմ, կպայքարեմ, ինչ ինձնից գնում ա կանեմ, սակայն էլի եմ ասում, որ կարծում եմ ընդդիմության այն ֆիգուրները, ովքեր որոշում են, թե ինչը երբ է պետք անել, իրանք կհայտարարեն, կասեն, եւ ես կարծում եմ, որ այդ ամեն ինչը չի ուշանա, ճիշտ է, շատ շուտվանից ա ուշացել, սակայն լավ խոսք ունի Սերժ Սարգսյանը, իմ երրորդ նախագահը, որ ասում է, ով է ասում, որ հողը մեկ անգամ են ազատագրում։ Հիմա այդ նույն բանը զուգահեռ կարող ենք բերել, որ ասել, ով է ասում, որ հայրենիքի համար պետք է 2 տարի պայքարել, ցույցանել, կամ ով է ասում, որ այս պահից արդեն ամեն ինչ կորած է, եւ միևնույնն է, ցանկացած պահից դու պայքարում ես ունեցածը պահելու համար, եւ այն ամեն ինչ չկա, այդ ամեն ինչը հետ բերելու համար, եւ նախագահի խոսքերը ցիտելով ես կարող եմ ասել, որ ոչ մեկ չի կարող ասել, թե ինչքան պետքա մենք պայքարենք կամ պետքա պայքարենք եւ ինչ ժամանակ կամ ինչ պրոցեսներ պետքա լինեն, եւ հենց այդ նույն ասացների հիման վրա էլ հենց Շուշիի եւ մեր մնացած այլ օկուպացրած եւ Նիկոլ Փաշինյանի կողմից թուրքերին հանձնած տարածքների մասին կարող եմ ասել, ուղիղ ադրբեջանցիներին եւ Ալիևին ասել, ոչ թե Նիկոլ Փաշինյանին, որ ով ասում, որ մեկ անգամ են հող ազատագրում, մենք դեռ մեր հողերի հետևից գալու ենք, ուղղակի մենք երկրի ներսում խնդիր ունենք լուծելու, պետքա դա անենք, հետո տարիների ընթացքում երկար այնպիսի բանակ ունենանք, որ նույնիսկ պատերազմ չլինի, ձերքը երկրի ղեկավարը խփի սեղանին ու ծշնամին, այնպես ինչպես հիմա Նիկոլ Փաշինյանն է անում ուզածը ծշնամու, ծշնամին անի մեր ուզածը։ Հուսանք կգա այդ օրը, շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։